Երեք երկար լռությունը խախտեց Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, տալով իմ գնահատմամբ իր կյանքի ամենավատ հարցազրույցը։ Մարդիկ հավաքվել են ժողովրդի պահանջով Նիկոլից ազատվելու հարց քննարկելու։ Այս մարդը գնում ասում է՝ «Եկեք համախմբենք Նիկոլի շուրջ», որ ստորագրի այն, ինչը կոչվում է կապիտուլյացիա։ Վաղը մյուս օրը կարող է Նիկոլը փախչի, չգիտեմ ինքնասպան լինի եւ այլն, որ ինձանից հայերը էլ պահանջներ չունենան։ Բայց մինչև հիմա այս մարդը դեռ չի հրապարակել այն ինֆորմացիան, որով պետք է Ադրբեջանի ներքաղաքական իրավիճակը հուսահատորեն ապակայունացներ։ Եվս որոշ ժամանակ Նիկոլին շանս տալով, այլևս ոչինչ փրկել հնարավոր չի լինի։Ողջույն։ Երեք երկար լռությունը խախտեց Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, տալով իմ գնահատմամբ իր կյանքի ամենավատ հարցազրույցը։ Հարցերի կեսին չպատասխանեց, ասաց չգիտեմ, նույն բանը էլ քննադատությանը չդիմացող օրինակներով, էլ անեկդոտներով փորձում էր արդարացնել։ Տպավորություն էր, որ գնացել է հմեկ արձագանքելու իմ հոդվածին, ու իրականում հաստատեց այն։ Հանրային մեծ պահանջ կար Հայաստանի ու Արցախի նախկին նախագահների եւ կաթողիկոսի հանդիպման վերաբերյալ։ Օրերս տեղի ունեցավ այդ հանդիպումը, սակայն այդպես էլ կոնկրետ արդյունք չհրապարակվեց, այլ ընդամենը փոքր ինֆորմացիաներ ու վերլուծություններ եղան։ Ինչու հմեկը որոշեց հանդիպման 6 հոգանոց կազմից հրավիրել հենց Լևոն Տեր-Պետրոսյանին, ինչու՞։ Գուցե նրա համար, որ միակ տարբերվող տեսակետը ինքն է ունեցել։ Երևի այո։ Մեկ հարցել է առաջանում. Իսկ հմեկը որտեղից իմացավ, որ տարբերվող տեսակետը հենց իրենն է եղել։ Չեմ կարծում, թե տեղեկությունը իմ հոդվածից են իմացել։ Ինչևէ, իմ անդրադարձում նշել էի, որ ըստ երևույթին տարբեր խոսակցությունների եւ կիսատ ինֆորմացիաներից ուրվագծվում է, որ մասնակիցներից մեկը հակառակ առաջարկն է արել, մնացած բոլորին առաջարկել է օգնել Նիկոլին Ադրբեջանի հետ համաձայնագիրը ստորագրելու հարցում հետը լինել։ Այսքանը։ Մի փոքր էլ իմ կարծիքով ուրվագծել էի, սակայն անուն չէի նշել, քանի որ վստահ չէի, ընդամենը ենթադրել էի, թե ում դիրքորոշմանն է նման։ Երևի հրավիրել էին հերքելու, նայել, սակայն հաստատեց։ Լևոն Տեր-Պետրոսյանը, ինչպես ինքը պարզաբանեց, հենց սկզբում գրպանից հանել դրել է իր առաջարկը, որով կոչ է անում համախմբվել եւ կառուցողական երկխոսություն սկսել իշխանության հետ։ Ինքն էլ նշում է, որ մնացածը անակնկալի են եկել իր առաջարկից։ Մարդիկ հավաքվել են ժողովրդի պահանջով Նիկոլից ազատվելու հարց քննարկելու։ Այս մարդը գնում ասում է՝ «Եկեք համախմբենք Նիկոլի շուրջ», որ ստորագրի այն, ինչը կոչվում է կապիտուլյացիա։ Լևոն Տեր-Պետրոսյանը Նիկոլ Փաշինյանին անվանում է ազգակործան պատուհաս, ասում է՝ «Երկրի մի կեսը կործանել է, հեսա մյուս կեսն էլ կկործանի»։ Ու այս մարդը հիմա էլ ասում է՝ «Եկեք համախմբենք Նիկոլի շուրջ, թող ստորագրի, չգիտեմ ինչ է ստորագրելու, բայց թող ստորագրի»։ Տարօրինակ հայտարարություն մի մարդու կողմից, որին էլ Նիկոլը իր հերթին անվանում էր մեծ խառնակիչ։ «Չգիտեմ ինչ է ստորագրելու», ասում է, «բայց եկեք սատարենք»։ Կամ էլ գուցե գիտի ինչ է ստորագրելու։ Տեսեք, Փաշինյանը մենակ է մնացել, դա փաստ է։ Իսկ գուցե Ալիևը համաձայն չէ ստանալ կապիտուլյացիոն փաստաթուղթ, որտեղ հայկական կողմից ընդամենը 1 փաստացի ոչ լեգիտիմ մարդու համաձայնություն է։ Չէ՞ որ Ալիևը ասել է՝ «Նիկոլնովա, ես այս պատերազմում հաղթել եմ Հայաստանի նախկին նախագահներ Սերժ Սարգսյանին և Ռոբերտ Քոչյանին»։ Դրա համար ինձ պետք է, որ նրանք բոլորը համաձայնեն կապիտուլյացիային։ Վաղը մյուս օրը կարող է Նիկոլը փախչի, չգիտեմ ինքնասպան լինի եւ այլն, որ ինձանից հայերը էլ պահանջներ չունենան, ես զրոյից չսկսեմ։ Կարող է պատահել, շատ նման է։ Հիմա ի՞նչ կասեք։ Լևոն Տեր-Պետրոսյանը փաստացի ստանձնել է Ալիևի պահանջը նախկին նախագահներին ու կաթողիկոսին փոխանցելու հանձնառությունը։ Հնարավոր է, այդ պահանջը ձևավորվել է, քանի որ ընդդիմությունը, դիմադրություն շարժումը ասում է ինչ է՝ «Աշխարհ, թուրքեր, ադրբեջանցիներ, իմացեք, հայությունը դեմ է այդ պայմանավորվածություններին, փաստաթղթին,
Nicola Gortzme Mianznia, Evnera het voreve pasta tucht, campaimana urvațuțiun, voreve voroșum, ar vocince linelu, neran herat sneluț eto. Aimpes vor, carțumem, mițuhacumel, alievne. Micohmiț ca Nicol, vore amen bani patraste. Mius cohmiț da aim Nicol nevorski, era blurțahic de neluci carohanum gnal. Voci mechiden cintunum, heteva bar, իր ստորագրածը լեգիտիմության լրջագույն դեֆիցիտ ունի։ Այսօր 44-օրյա պատերազմի երկրորդ տարելիցն է։ Պատերազմից անցել է 2 տարի։ Դեռ ունենք գերիներ, անհետկորածներ, փախստականներ, չբուժվող վիրավորներ, չամոքվող վիշտ։ Պատերազմից 2 տարի անց ունենք Փաշինյանի խոսքերը. «Կարող էինք պատերազմը կանխել, բայց չէինք ունենա զոհեր»։ Կարող ենք կանխել, բայց մեզ կասեին դավաճան։ Եվ ունենք հայտարարություններ, որ հնարավոր էր կանխել առանց տարածքային կորուստների։ Ունենք Փաշինյանի հայտարարությունը, որն արել է պատերազմից 2 օր առաջ։ Կարող եմ այնպիսի բան ասել, որ Ադրբեջանի ներքաղաքական վիճակը ապակայունանա։ Փաշինյանը հանձնեց Արցախը, հետո կնքեց կապիտուլյացիա, հետո տեղի ունեցան 2021 թվականի մայիսի 12 իրադարձություններ, երբ թշնամին 40 կիլոմետր խորացավ Հայաստանի Հանրապետության տարածք, դրանից հետո մի քանի սադրանքներ արվեցին և զոհվեցին հայ զինծառայողներ։ Դատարկվեցին Լաչինի միջանցքը, գյուղերը հանձնվեցին, տեղի ունեցավ սեպտեմբերի 13, ունեցանք 200-ից ավելի զոհ, գերիներ, անհետկորածներ։ Եվս 10 կիլոմետր թշնամին խորացավ Հայաստանի տարածքի մեջ։ Ջերմուկ քաղաքը հայտնվեց ռմբակոծության տակ։ Հայաստանի սահմանամերձ շրջաններից փախստական դարձավ 7600 մարդ։ Հիմա մեզ Ադրբեջանը պարտադրում է նոր կապիտուլյացիա ու սպառնում է նոր պատերազմով, բայց մինչև հիմա այս մարդը դեռ չի հրապարակել այն ինֆորմացիան, որով պետք է Ադրբեջանի ներքաղաքական իրավիճակը հուսահատորեն ապակայունացներ։ Հիշեցիք, ու Լևոն Տեր-Պետրոսյանն ասում է, եկեք օգնենք այս մարդուն ավելի վատ է լինելու։ Կարճ ասած, ես մի բանում վստահ եմ, 2020 թվականի նոյեմբերի 10-ին հնարավոր էր շատ բան փոխել, խելքի չեկանք։ 2021 թվականի հունիսի ընտրություններով էլ հնարավոր էր կանխել շատ կորուստներ, էլի խելքի չեկանք։ Եվս որոշ ժամանակ Նիկոլին շանս տալով, այլևս ոչինչ փրկել հնարավոր չի լինի։